Արարատի մարզի Բուրաստան գյուղը Երևանից մոտ 25 կիլոմետր հեռու է։ Ամառն այստեղ տևական է, այգիները շատ։ Թերևս այդ պատճառով է այն Բուրաստան կոչվում։ Մոտ 200 տարի առաջ գյուղում ընդամենը 261 մարդ է ապրել, իսկ վերջին մարդը համարի տվյալով մոտ 1700։ Մարդիկ ուրախ են և հյուրասեր, ասում են, թերևս բնավորության պատճառով են երկար ապրում։ Գայրիկ Գալստյանը Բուրաստանի ամենակատակասեր ու ծեր բնակիչն է։ Այս տարի տոնելու է 92 ամյակը, սակայն, ինչպես ասում են, իր ձեռին ոտին է։ Չէր կարողացել դիմանալ մինչև մեր հանդիպման նշանակված ժամը։ Ինքը գյուղամեջ էր դուրս եկել մեզ դիմավորելու։ Մինչև ծանոթների հետ դեսից դենից էր խոսում, համագյուղացիները պատմում էին Գագիկ պապի կատակներից։ Նախորդ տարի նրա 90-ամյակին գյուղապետը խոստացել էր, եթե ապրի մինչև 100-ը, ավտոմեքենա է նվիրելու, պապը չէր համբերել։ Հիմա 90-ում արդեն այդ մեքենայի անիվներն ու թափքի մի մասը իմն են, դրանք բեր մեր տուն, մնացածը հետո կտաս։ Նրա կատակների մեծ մասը, սակայն, սիրո մասին է։ Ես սիրում եմ գեղեցկությունը, ամեն ինչի գեղեցիկն եմ սիրում, շենք լինի, ինչ ուզում ալի գեղեցկը, դրա համար էլ 90 տարեկան հասակսի, որ նշում էի, ինքը անցյալ տարի, ես ասեցի երեխեք, ես ամեն ինչի գեղեցիկն եմ սիրում, ես ամեն ինչի գեղեցիկն եմ սիրում, եթե մի փեսա ունեի, երի քաղաքի տղայա, շատա տղայա, Գագիկ պապի, որ ամեն ինչ սիրում ես, ուզում ես գեղեցիկ լի, մարդի սիրածն էլ գեղեցիկ է, դրա լավ չէ, ասացի, բա որ սիրածն էլ գեղեցիկ չի լի, նայես մետնում էլ կա, էլի որ գեղեցիկ չի, որ սիրում ես պետք գեղեցիկ լի։ Ծերունին չի հասկանում մարդկանց, ովքեր դժգոհում են իրենց կյանքից ու տարիքի բարձունքից, ասում, չգիտեն սովն ու պատերազմը ինչ բան են, դրա համար էլ չեն գնահատում այն, ինչ ունեն։ Ես 17 տարեկան եմ բանակ գնացի, շատ փոքր էի, որ շարք էին կանգնեցնում դասակով, ինձ ամենավերջում էին անում, ամենափոքրն էի, մեր ժողովուրդն այն էին ասում, այն երեխուն չեն տարել բանակ, այն չեն տարել, ամեն ինչ տալիս էին ինձ, հաց էին տալի, հյուրասիրում էին, ես էլ ընկերներից հետ կիսում էի, հավատով եմ նայում կյանքին, ես լավատես եմ ընդհանրապես, շատ լավատես եմ, կյանքից կեսը սոված եմ հասկացել, սովիմ, երեք սով եմ տեսել, երեք միայն սով, 35 թվի սովն եմ տեսել, 40 թվին, 60 թվին նոր ես կուշտ հաց եմ կերել, ես բանակից եկա, զորված ես 47 թվին, մեր տունը տեղը քարնդված է ամեն ինչ, վերացված է, չկար, հողին էր հավասարվել, ծնողներս մահացել էին, քույր ախպեր մահացել էին, երեք անչափահաս երեխա էին մնացել, մեկը փոքր էր, ուղարկել էր մանկատուն, իսկ երկուսը արդեն տանն էին, ես 6 ամիս չկարողացա վայելնել, բանը ռազմական այդպես շորերս գալիս են, բանը վրայցս հանել, որտեղ չկար, տան ոչինչ չէր մնացել, իսկ մեր ես երեխեքը իսկ նայում եմ, ուրախանում եմ, գիտես, ես զարմանում եմ, այդ որ հիմարն ասել, որ ինձանից հետո ջրհեղեղ, ընդհակառակ, ես ինչքան մանուկ երեխա եմ տեսնում, փրեխ երեխա, բուշքս գնում, ուզում եմ ուրիշ երեխա համարել, սիրում եմ, մի բան ասեմ, ամուտը խղճելի, հա, ես ամուստանալուց ուրիշից շալվար եմ ուզել, այսել եմ շալվար դուր հագնել, ամուստանակ բերեմ էլի կտամ, որտեղ վայենի շրերով եկա, մի մաս մանկատուն էին, մի մաս կոտուրվ էլի, սոված էին, հաշ չկար, որպեր, անչափահաս էին, ես էլ եկա դրանց հետ միացա, դա 47 թիվն էր, այլ հացի քարտային սիստեմը չէր վերացել, հաշ չէինք չարում, եթե մեր ձեռը մի կիլու գարի էր ընկնում, հատով էի կիսում, երեք տեղ, չորս տեղ, 27 քեզ, 20 քեզ, 20 քեզ, ես ճաշին ես ապետ բանի, բայց ես չէի ընկճում, առաջ, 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 հետ չէի նայում, դիպ առաջ, ասմա է, վաղը լավ կլի, մյուսը լավ կլի։ Պապի հիշողությունները հիմնականում պատերազմին ու սովին են վերաբերվում, այդքան խորն են դրանց թողած հետքերը, հիշում է նաև կոլտնտեսությունում աշխատած տարիներին ու ընկերներին։
Համագյուղացիների մեծ մասն այն ժամանակ տուն ու տեղ դրել սովետական կոլտնտեսություններում աշխատանքի շնորհիվ։ Այդ ուրախ ու անհոգ ժամանակների հիշողությունը Վրաստանում հարևանների խոսակցությունների թեմա է նաև առ այսօր։ Ահա եւ մեր այցի օրը՝ Գեղամյանների տանտեր Լյովա պապը, նրա կինը Սուսաննան ու հարևանուհի Ալվարդը հիշում էին երիտասարդությունը։ Պարզվում է, միասին թե շերամապահությամբ են զբաղվել, թե պտուղ բանջարեղ են մշակել։ Եվ ժամանակ, որ մենք փոքր էինք, ուզում էինք գնանք իրան հաց տանեինք, չէ՞, ասում էր ինձի հաց չուղարկեք, իմ հացը ես առավոտը հետս կտանեմ, որ հանգարճ չմտնենք մի մար, միջուտ խաղող պոկենք կամ մի բանի ձեր տանք, էդի կոլխոզին էր, էդի մենակ իրանը չէր, էդի գույքն էր, սաղի գույքն էր, ցանկանում եմ, որ լսեն մեր բարձրագույն ատյաներում, գոնե ստեղը նորից լինի շերամապահություն, մենք մեր փորձը փոխանցենք մեր սերուններին, որ չկորի էլի, էդի լավ գործ էր, վատ գործ չէր։ Բրիգադիների որից մեկը եղել է Գեղամյան Լյովան, Լյովան ասում էր ամս օրվա վերջին մի վեդրո պամիդոր կիսատ, ասենք թե այդ օրը պամիդոր էր, մի վեդրո պամիդոր կիսատ, դե վեդրո կա 10 կիլոյանոց, վեդրո կա 15 կիլոյանոց, ու մուր ինչքան կպատի։ Ձմերուկ ենք հավաքում, ասում էր, էր պատ ձմերուկ, ում ուզում ես 10 կիլոյանոց վերս, ուզում ես 5 կիլոյանոց, էդ երկուսնա վերս։ Չէ, մեր տունը շատ հեռու է, կարող է մոտիկ տներից գողացողը, բայց մեր տունը շատ հեռու է, գյուղի ենցերից մինչև էդի գողացած ուսից վրա բերեիք, ես արդեն կմեռնեի, էդ ձմերուկը կարա ուտեի։ Ասում են, չկա բուրաստանցիներից ավելի հյուրասերն ու հարգանքովը, նույնիսկ նախանձով են նայում, եթե իրենց գյուղի աղջիկը ուրիշ գյուղ է հարս գնում։ Մերոնցից լավը հոչ են լինի, զրույցի ողջ ընթացքում պնդում էր տիկին Ալվարդը։ Ինչի չընտրենք մեր գյուղից, ընտրենք դրսից, ինչով են նրանք առավել մեր գյուղացիներից, քանի որ դրանք մերն են, ճանաչում ենք և ծնողներին և բոլորին։ Իսկ ձեր գյուղը ինչով յուրահատուկ։ Մեր գյուղը յուրահատուկ, որովհետև մեր գյուղացիք պարզ են, խորամանկ չեն, նախանձ չեն։ Ես այդ բնորոշությունը կտայի մեր գյուղացիներին։ Մեկի ոնց ասեմ, այն կողքի գյուղերի, Մխչյանի, այն մեկ էլ գյուղերի համեմատ մերոնք այդքան աշխատասեր չեն եղել, բայց մեր գյուղացիք շատ համով, շատ լավ, շատ պարզ ժողովուրդ են, նախանձ չեն, դավաճան չեն։ Նրա խոսքերը տիկին Սուսաննայի ու Լյովա պապի սրտից են բխում, անպսակ թորներ ունեն, մեկը բանակում է ծառայում, մյուսը արտագնա աշխատանքի է մեկնել։ Այ կգան ու այնպիսի մի հարսանիք կանենք, երազում են ծերունիները ու հիշում թորների մանկությունը, ավելի ստույգ երջանիկ թորան ադիբուդիներն ու նրա համար պապի հորինած հեքիաթները։ Իհարկե մեծ, հիմա որ մեկ-մեկ չեն գալի, ոնց որ տեղներս չգտնենք, էլի չկան, հիմա երկու թորս տունը չեն, մեկը Ռուսաստանա, մեկն է բանակումա, մնացել այդ մի աղջիկ, երկու աղջիկները, ամեն մեկին մի աղջիկն է մնացել։ Երջորդ չարությունը գիտես ինչ է, որ ծառերը ծաղկավ առաջին անգամ, ինքը նոր լեզու էր բացել, դուրս եկավ ծառից, վայ, բաները, ադիբուդիները, ծիրանի ծառը։ Հիմա, հիմա որ հիմա այդ ծիրանը բացվում է, ասում ենք, հա, երջորդ ադիբուդիները բացվան, ծիրանի ծառը, առաջին անգամ։ Այ այդ հեքիաթի հորինողն էր պապին էր։ Անչափ սիրասիրել եմ իմ ծորներին, մինչև իմ արի սիրում եմ, ինձ ասում են պապի, հեքիաթ պապին։ Ամեն մի հետ հեքիաթ մի ծունակ համասնել մեն սանցուն նորից ասա։ Որ ես սուտ բան ես, սուտ թագավորն ես, սուտ ձեսի մեսի միջերս, մաշրույի, գայլուհին, ասը պապի եսով ասեմ արձը, դրա բանը իչ կրի, որ տղա բանը աղջի կրի, ասի կրի արձուհի, վերսիս ես բանը դելի, պապի պազմի, իմ էլ ասեմ պազմում չեն համ, ասում ես պրգրակ Այդ երբ մեն թորներս մնացել Սեկարոտից մեռնում եմ, երեմ մի թորս երկու տարի է գնացել Ռուսաստանը, չկա, կալիս է, բանը զանգում է, խոսում է, պանանում, բայց ինչ ուսանակցի, մոտը չի ինչ։ Ես ուսում եմ, ինչ ասեմ, մարոս շատ ուժեղ սովորում էր, հետը դաշնամուրա վերսացրել։ Թորների հարսանիքը ծրագրող ծերունիները սակայն հաստատ գիտեն, տյառն ընդառաջ տոնը նշելու են ոչ թե տանը, այլ գյուղապետարանի բակում, գյուղի մյուս նորապսակ զույգերի հետ։ Պարզվում է, գյուղապետ Աշոտ Թարվերդյանը ավանդույթ է դարձրել այդ օրը երգով ու պարով, աղ ու հացով մեծ միջոցառում կազմակերպել։
հյուրերը եւ նորապսակները ծրվում են, պարզ է դառնում, որ միջոցառմանը իր հիանալի կատարմամբ մեզ զարմացրած Մերի Ավետիսյանը մի շարք երկի մրցույթների մասնակից է եւ վերջերս է վերադարձել Ռիգայից, ուր վաստակել է միջազգային երկի մրցույթ փառատոնի Գրան Պրին։ Դեռ 20 տարին չբոլորած աղջիկը զարմացնում է մեզ, ասում է, հայ երկը նոր է արմատներ գցել իր հոգում ու հպարտ է դրանով։ Մեր օրերում, քանի որ երիտասարդությունը, ինչպես գիտեք, ավելի շատ ձգտում է արդիականության դեպի եվրոպական այդ քաղաքականություն, ես ինքս էլ ընկել էի նրանց ոնց որ հոսքի մեջ, բայց այժմ գիտակցում եմ, որ ավելի ճիշտ է հենց մեր հայկականով շարժվելը, որովհետև ինչ է լինի, մենք հայ ծնվել ենք ու հայ էլ կմնանք։ Նորովի մատուցելը կարծում եմ ճիշտ տարբերակ է, որովհետև ինչպես Շրինի նույնությունից բոլորն էլ հոգնում են։ Ընթացքում անընդհատ թարմացումներ պետք են, բայց ոչ այնքան, որ կորցնենք մեր արմատները։ Երասում է հայտնի երգչուհի դառնալ ու միշտ ամենուրեք հպարտությամբ արտասանել. Ես հայ եմ։ Հայաստանի պատիվն այսօր էլ բարձր են պահում վուրաստանցիները։ 14-ամյա շախմատիստուհի, մի շարք պետական ու միջազգային մրցույթների մեդալակիր Աննա Սարգսյանը ևս այս գյուղում է ապրում։ Համամիտ է, շախմատը արքայավայել սպորտաձև է, այն եզակին, որը մարզում է ոչ թե մարմինը, այլ հոգին, սովորում ես հաշվարկել, մտածել, գտնել հակառակորդի թույլ կողմերը ու արդյունքում հաղթել։ Աղջիկն այնքան է տարված շախմատով ու այնքան է երազում մի օր Հայաստանի շախմատի հավաքականում հայտնվել, որ հասակակիցներին բնորոշ նախասիրություններով ու խաղերով զբաղվելու ժամանակ անգամ չունի։ Դու քո տարեկիցների հետ ո՞նց ես լեզու գտնում։ Հեշտ է։ Ահա, հեշտ է։ Չեմ գերադասում ինձ նրանցից։ Նույն հետաքրքրությունները, ինչով եք զբաղվում դասընկերների հետ։ Շախմատ չեմ խաղում, բայց ընդհանրապես ուրիշ խաղեր շատ եմ խաղում։ Քո ամենասիրած խաղը։ Շախմատ։ Շախմատից դուրս։ Շախմատից դուրս։ Չեմ կարող ասել, այդքան չեմ խաղում ուրիշ խաղեր։ Բարձունքներ նվաճել, սակայն երազում են գյուղում բնակվող ոչ բոլոր արվեստագետներն ու երիտասարդները։ Երիտասարդ նկարչուհի Սիրանույս Սերոփյանը նվաճել է իր կյանքի ամենամեծ բարձունքը։ Ընտանիք է կազմել, երեք փոքրիկ երեխա է դասերակում, անգամ մի պահ դադարել էր գեղանկարով զբաղվել, բայց վերջերս կրկին սկսել է նկարել։ Ասում է, երեխաների ծննդյամբ իր կյանքում փոխվել են անգամ գունային նախասիրությունները։ Ձեր նկարներում գերակշռում է կապտակ կանաչավուն ինտոնացիաները, ինչու՞։ Ես մինչև ամուսնանալս ես միշտ վառ գույներից վախենում էի, ոնց որ չկարողանայի աշխատել վառ գույներով, ինձ համար դա շատ վառ էր, բայց ամուսնությունից հետո երևի կյանքում ինչ-որ մի բան փոխվեց, սկսեցի արդեն ավելի լույսավոր, ավելի լույսերը, կարմիրը, դեղինը, սպիտակ ավելի շատ սկսեցի օգտագործել։ Գույնը իմ մտքերն արտահայտելու, նկարը ստեղծելու ինչ-որ միջոց է։ Ավելի շատ մութ, սև, կարիչնիվի, կապույտ, տխուր ժամանակ, բայց հիմնականում հիմա ավելի շատ սիրում եմ աշխատել բաց գույներով։ Այսօր Սիրանույշի միակ երազանքը գյուղում արվեստի դպրոցի բացումն է, ուր կկարողանար գեղանկար սովորեցնել վուրաստանցի երեխաներին։ Գյուղապետը խոստացել է, ուրեմն կկատարի, վստահեր Սիրանույշը, ու չի բացառվում, որ նույն դպրոցում դասավանդի վուրաստանցի մեկ ուրիշ նորալի երիտասարդ Արթուր Հակոբյանը, նկարում է ու քանդակով զբաղվում, ասում է, առանց դրանց կյանքը պատկերացնել չի կարող։ Դե ընդհանրապես ես համարում եմ, որ քանդակագործը, յուրաքանչյուր քանդակագործ գիտի նաև նկարել, ընդհանրապես եթե արվեստի միջուղում ինչ-որ մի բան ես անում, դու տիրապետում ես նույն մյուս մնացած ճյուղը, օրինակ եթե դու գիտակցում ես, որ քանդակի մեջ պետք է լինես ազատ ու անես այն ինչ որ դու զգում ես այդ պահին, եթե դու մտնես արվեստի ինչ որ ուրիշ ճյուղի մեջ, օրինակ երաժշտության մեջ կամ նկարչության մեջ, դու գիտակցես, որ էլի նկարչության մեջ կամ դերասանության մեջ դու պետք է ձգտես ազատության։ Ինչ ես փորձում հաղորդել քանդակներով։ Չգիտեմ, ինչ որ այդ պահին զգում եմ, ինչ որ քանդակը այդ
այն չի ինչ որ դու տեսնես, այդ ընդհանրեն այդ տպավորությունը որ դու ստացել ես։ Նույնիսկ բնորդին քանդակես, դու չես քանդակում հենց իրան, դու այդ տպավորությունն ես քանդակում, ինչ տպավորություն ես ստացել իրանից։ Այստեղ ես ավելի շատ փորձեմ ցույց տամ իր այդ կնճռոտությունը, ավելի շատ այդ դեմքի կնճռոտությունը, ոչ թե ինչ որ քանդակի մեջ ես ավելի շատ եմ փորձում, էլի այդպիսի բաներ անել, իսկ նկարչության մեջ այս նկարի մեջ կոնկրետ ավելի շատ փորձել եմ իր արտաքինը գտնեմ, որովհետև այդ արտաքինով ես կարողանամ փոխանցեմ այն, ինչ որ զգացել եմ քանդակի միջոց։ Այն, ինչ որ դու քանդակում ես, մեծ ազդեցություն ունի, թե դու ինչպիսին ես դառնում, երբ որ դու քանդակում ես, օրինակ, տխուր մարդ քեզնից անկախ տխրում ես, հնարավոր չի դու տխուր մարդ քանդակես ու լինես ուրախ, հնարավոր չի, երբ որ դու պապիկ ես քանդակում, քեզ էլ մի տեսակ ծեր ես զգում։ Ինչ երազանքներ ունես։ Չգիտեմ, եւի հենց կայանամ այս մասնագիտության մեջ, քանդակագործության մեջ ու աշխատեմ այս մասնագիտությամբ, ստիպված չլինեմ ինչ-որ ուրիշ բաներ անել։ Դե, երբ որ ես քանդակում կամ նկարում եմ, հիմնական գալիս այն հիշողությունը, երբ որ ես փոքր տարիքում նկարում եմ, օրինակ, սիրում էի ձյունից քանդակ էի կամ նկարի, հիմնական այդպիսի հիշողություններ ունենում մանկությունից, երբ նկարում էի դասերի ժամերին կամ քանդակում էի, այդ դուք շատ եք ստացել նկարների համար, որ ուրիշ դասին նկարել ես։ Դե դասախոս դասատունը հիմնական ասում էին, դե ինքը մեկ նկարիչ է դառնալու։ Չէ, բայց ված չէի սովորում, ես լավ էի սովորում։ Ընդհանրապես յուրաքանչյուր բան, որ մտնում եմ դրա մեջ, ինչ որ բանով հետաքրքրվում եմ, ձգտում եմ ինչև չհասնեմ ինչ որ մի աստիճանի, որ կարողանամ ցույց տալ։ Ինչու է ընտրել կավը։ Պարզվում է, կավը նրա համար սկիզբն է, արմատը, գենետիկ հիշողությունը։ Այն առանց ինչի ոչինչ հնարավոր չէ կերտել ու ստեղծել։ Դե կավը ավելի ենթարկվող է, դու կարող ես ավելի ազատ ես դնես, կտրես, իսկ փայտի դեպքում, եթե մի բան ինչ-որ սխալ արեցի, ինչ-որ սխալ կա, դու չունես այդ ազատությունը փայտի ու քարի մեջ, ինչ-որ ունես կավի դեպքում։ Համել կավը ինքը սկիզբն է, ինքը այդ սկզբնական տարբերակն է ամեն ինչի, որ դու դրանով զարգացնում ես, այդ գալիս է այդ սևագրությունն է կավը, որ սևագրում ես, հետո դրանով գիպսից ես ծուլում կամ բրոնզով, սկզբնական տարբերակն է։ Հիշողությունն ընդհանրապես կարմիր թելի պես անցնում էր մեր գրեթե բոլոր զրուցակիցների հետ խոսակցություններում։ Գյուղում պահպանել ու վերականգնել են հայրենական մեծ պատերազմում զոհվածների հուշարձանը։ Այս օրերին քննարկվում է Եղեռնի զոհերի հուշարձան կանգնեցնելու հարցը։ Անգամ նախագիծ կա, որտեղ գերակայում է ոչ թե զոհվածներին, այլ պայքարացներին, վերապրածներին, ոտքի կանգնածներին, ուսերուններ տվածներին նվիրված սյունը։ Այդպես էլ պետք է լինի, վստահ է գյուղապետը։ Պետք է հիշել ու ապրել, աչքերը հառելով դեպի հանուն հայրենիքի, հանուն ազգակիցների պայքարացներին, հաղթածներին։ Հաղթանակները հիշող ազգը դատապարտված է հաջողության։ Իսկ ինչ է հայրենիքը, հայի ուժը, հայի, տվյալ դեպքում Բուրյաստանցու ըմբռնմամբ։ Աշոտ Թարվերդյանը նախ լռում է, հետո ասում. «Կա միայն մեկ բառ, որը չի էժանացնի այդ բառերի իմաստը»։ Հիշողություն։